Իսկ դու գիտես, թե ինչու է այդքան կարևոր հոգտանել մաշկի մասին, ոչ թե ժամանակ առ ժամանակ կամ այն ժամանակ, երբ ինքդ ես ցանկանում, այլ ամեն օր, որովհետև երբ մենք ամենօրյա ռեժիմով հոգ ենք տանում մեր մաշկի մասին, մեզանից նորակալ է լինում ոչ միայն մեր մաշկը իր լավ տեսքով, այլև այդ ընթացքում ընդհատվում է բացասական մտքերի շղթան, ու մենք սկսում ենք ավելի դրական մտածել։ Բարձրանում է մեր տրամադրությունը, որովհետև մենք գիտակցում ենք, որ լավ բան ենք անում, իսկ լավ բան անելը դրական է անդրադառնում ոչ միայն մեր ողջ օրգանիզմի, այլև մտքերի եւ հոգեկան առողջության վրա։ Գիտեմ, որ հիմա դեզանից շատերը կասեն, որ մաշկի մասին հոգ տանելը ժամանակատար է, համապատասխան պայմաններ է պահանջում, թույլ տվեք կոտրել կարծրատիպերը եւ ասել, որ Ավետան եկել է ապացուցելու, որ մաշկի մասին ամենօրյա ռեժիմով եւ օրը մի քանի անգամ հոգ տանելը հեշտ է, պարզ եւ հաճելի։ Ընդհանրապես ունենում եք ձեր մաշկին համապատասխան ավետան ձեռքի տակ, աշխատավայրում, մեքենայի մեջ, տանը, փողոցում, ինքնաթիռում, բոլոր այն վայրերում, որտեղ դուք ինքներդ եք։ Եվ այն պահերին, երբ զգում եք, որ ձեր մաշկը ունի խնամքի կարիք, պարզապես բացում եք ձեր ավետան, ցողում եք դեմքը, ինչպես այս պահին ես, վայլում բնության հպումը ու նաև հոգ տանում ձեր մաշկի մասին։ Այս ընթացքում դուք հագեցնում եք ձեր մաշկի ծարավը, ու ձեր մաշկը պատասխանում է ձեր շնորհակալությամբ ու իր լավ տեսքով։ Ինչպես տեսեք, շպարի վրայից ևս կարելի է ցողել ավետա։ Իհարկե, այս դեպքում սա ոչ թե խնամք է, այլ մաշկի թարմացում, բայց տարվա այս եղանակին, ինչպես գիտեք, մաշկի թարմացումը ոչ պակաս կարևոր է։ Բոլոր նրանց համար, ովքեր ունեն զգայուն մաշկ, մենք ստեղծել ենք երկու անուն ավետա, նախատեսված հենց զգայուն մաշկի համար, այնպես որ անհանգստանալու կարիք չկա։ Մենք ունենք քուլինգ ավետա, որը նախատեսված է հենց տղամարդկանց համար։ Հարգելիներս, դուք եւս պետք է հոգ տանեք ձեր մաշկի մասին, ընդհանրապես ձեռքի տակ ունենալով զովացնող ավետա։ Մաշկի ամենօրյա խնամքը ավետայի հետ իսկապես շատ պարզ է։ Սպասեք նորից ցողեմ։ Ընդհանրապես մի քանի վայրկյան, եւ դուք զգում եք թարմություն, հագեցնում եք ձեր մաշկի ծարավը, բարձրացնում եք ձեր տրամադրությունը, վայլում եք ցողելի ծաղիկների անուշ բույրը եւ այն գիտակցմամբ, որ ձեր մասին հոգ եք տարել, լավ բան եք արել, բարձր տրամադրությամբ շարունակում եք ձեր օրը։ Ավետաբնական ցողաջրերի մասին առավել մանրամասն տեղեկություններ ստանալու համար կարող եք այցելել aveta.am կայք, ինչպես նաեւ միանալ մեզ Facebook-ում, Instagram-ում, բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որպեսզի առաջինը տեղեկանաք բոլոր այն նորությունների մասին, ինչը դուր է գալիս ձեր մաշկին։ Thank you.